ամիսը ժողովրդի խաղում են, ես կա 10 երեք գլուխ ուտել է։ Ինչ եկատեր է պատում 10 երեք են քրած, զինվորը քնած, մնաց քնած։ Ոչ մի անգամ սպեցիալիստ բանել են դիտավորյալ երեխեքի եւ վերջ։ Դիտավորյալ երեխեքի պաշտպանության նախարարը այդպես է չհանդիպեցին, բացատրություն չտվեցին, ինչ է տեղի ունեցել եւ նպատակը հարմար չեն գտնում մեզ որ ընդունեն, որովհետև իանց երեխեքը չեն, մեր երեխեքն են, մենք ենք կորցրել, մենք գիտենք իր ցավ են կորցրել ու ինչ ենք ապրում, 15 առողջ ուժեղ երեխեք, որը արդեն չգիտեմ ես ինչ ա, ես ինչ անտերություն ա, ինչի համար եք մեկ հնարավետ երեխա բերում ու տալի ես պետությանը, ես պետություն չի, ես ու պարտակա, ես ինչ գիտեմ ինչ ա, անուն ինչի, անուն չգիտես ինչի, 5000 երեխ երեխ կլուխի մաման եմ, արմինե։ Հայկ։ Հիմա 10 երեխ կլուխի մայրիկն եմ։ Ա, իմ երեխեն շամը 12:00-ից արթուն ա եղել։ Ու այդ դեպքը եղել ա միջև մեկ ընկած հատվածը։ Չի կարա իմ երեխեն քնած լինի, որովհետև իմ երեխեն կես ժամ 40 րոպե տևում էր միջև ինքը քնում էր ու իմ ամենաշուտ արթնացող երեխեն ա եղել։ Պադյոմի առաջին, պադյոմից ինքն ա արթնացել։ Չէր կարա ինքը երեխեքին դիտավորյալ սպանել են։ Ես թող գան մեզի հակառակը ապացուցեն, որ մենք սխալ ենք։ Չէ, սպանել են երեխեքին, սպանել են, հետո վառել են, որ այս ամեն ինչը կոծկ են իրանք։ Ես իմ խոսքերում համար չի կարա այնտեղ վառվողը եղել ա երեխեքի մահճակալներն ու անկողինը, մահճակալներն եղել են երկաթից, իսկ անկողինը եղել ա բուրդ բամբակ, այդ բամբակը չի կարա երեխուն 98 աստիճան այրի, որ երեխեն լրիվ մոխի դառնա, չի կարա անճանաչելի լինել այդ երեխեքը։ Ավելի չի, մենք կմնանք ստեյնքան, միջև այդ գերագույն հրամանատարա, գերագույն հորթա, չեմ վախենում, կասեմ ինքը մարդ չի, ինքը իսան չի, միջև ինքը մեզի չընդունի, էլ ոչ մի բան, էլ մենք ստիս չենք գետալու, էլ չենք լռելու, իրեք ամիս ինչքան լռինք հերիքա, ինքը պարտավոր ա մեզ եսօր ընդունի, ինքը յա 4 երեխին գրկած քնում ա, իսկ մենք 15 ծնողով ամեն օր, օր ու գիշեր արցունքն աշկին պարկում ենք, տեղաշոր առավոտը զարթնում ենք, նկարի առաջ ենք այնում ու հարցեր չենք ունենում, երեխեքին սպանել են, մեր 15 գեներալներին, 15 ուժեղներին, այդ երեխեքը գնացին նիտրալ զոնա, ականներ տեղադրի, թուրքը յանց խնայեց, իսկ մեր հայերը, մեր այդ թուրք այդ կապիտանը, ուր ա թոգականի մեր առաջ, ինչի համար էր ինքը գնացեք այն երեխեքի համար կրակ վառեմ, այդ երեխեքի մոտ ոչ մի անգամ կապիտան չի եղել, երեխեքը միշտ մենակ են եղել, այդ օրը ինքը հատուկ հանձնարարությամբ գնացել ա, որ երեխեքին վառի, եթե ուրիշ բաներ կա, թողան մեզի ապացուցեն, որ մենք սխալ ենք։ Պետությունն ա փակում, պետությունն ա փակում, առաջի վարկյանից սկսած երևում ա, իրանց առաջի գործողությունն եղել ա այն, որ փակեն, հենց դիերի ընդեղից առանց որևէ մի վերևից հրամանի դերին դեղի չէին հան, հենց այդտեղից սկսած երեմ որ գործենց առաջի պահից տարան մի հոգու մի բան ալնում, ամիսներով տանն բերում են կամ թողում են այդտեղ ընկած, մի հանգարց մի հատ վրա երթ բանելի թողում են ընկած այդտեղ, մինչև համապատասխան մասնագետներ չգան, իրաց եզրակացությունը չտան, մինչև վերևից դաբրոն չլինի, տեղից չեն ան, քանի գլխի տեր էին 15 զինվոր ան այդ պայմաններում զովան, քնած տեղը զովան այդ երեխեքը, եկան ինքնա գլուխ հանեցին ու տարան այդ երեխեքին, այդ այնի աշխատողը եթե վերևից դաբրոն չներ, քանի գլխի տեր էր, ով էր ինքը, թերացան, չէին իմանում իրաց ինչ գործ ունեն այդ ապուշները, եթե չեն իմանում իրաց գործ ինչ գործնեն, այդ պատասխանատու տեղ աշխատեն, տարան նրանք, սրանք էլ վերան հելան հայտարարություն արեցին, գլուխները հանգիստ դրին վարձին քնան, այսօր մենք այդքան ու՞մ ինչ ասենք, ու՞մ իս մեր երեխուն ուզենք, խոսում ա հայվանը դե արի մի ասածով 5000 ապուշ նախուտ դե արբերես են 5000-ի դեպքի ինչ էր, ես դեպքի ինչ ա, մեկ երկրորդը 5000, յանի որ 5000-ը տենց են եղեն, մնացածը հա թողլնեն էլի, որ դե 5000-ը դե 6-ը 7-ը 17-ը հա, ես ինչ օրենք պահող ունենք, դրա համար էլ այսօր էս ամենօրը ոխմամ ես երկրի վիճակը վերևից ներքև փնտածը սաղ համակարգը, այ դրա արտահայտության համար պետք է պոկեն այդ իրա եղած ու իրան քացով տան, հետևի քցեն միան, եթե չեմ ասում թե ինչ ուրիշ ավել փոքի ձեով արվի, եթե ինքը տենց հավերապել ու մեզ զինվորները են եղան, յանի վրոդի յանի ինչ մեջ շուխուր եկար է 15 հոգու համար էլի իր ասելով, այ ապուշ սովոր են իրանք այս պահ մոնտաժ չարեք, ինքը լրփի ծնունդ է, այդ արտահայտությունը ունող է, ես ուղղակի ձեզ խնդրում եմ, ինչ ասում ենք հատիկ հատիկ հանրության բոլորին ներկայացրեք, այդ գերագույն հորթը որ մեզի չի լսեմ,
չի ուզում ընդունի։ Թող այս էս լսի, այո, մենք բոլորս թքած ունենք իր վրա, ինքը մարդ չի, ափսոս, ես իմ ձեռը կոտրվեր, որ երկու անգամ ես չէի տա իրան ընտրել, ես պիտի չընտրեի իրան, ափսոս, ափսոս։